Борис из Бори Камнер, если грам хазмаляна, моя стана европаканку с фактициона монахага. Айсур, октембер иксанне, кираки, я встал в андуй тименг, я син веришум, я верлюцуменг, калка канан цударца, верчими кани урва, миша патва, усен кайсур, сирия и масин. Зазнис бомбанг, мигуце чигитен, որ կար մի ժամանակ, երբ Սիրիան Հայաստանի մաս էր կազմում, այո, նոր թվարկությունից առաջ, առաջին դարում, Սիրիան, և դա Սիրիայի Արաբական Հանրապետությունը չէր, դա Ասորեստանի Ասորիքի ժառանգորդ Սիրիան էր, որտեղ խոսում էին արամեերեն, դիմեց այոց մեծագույն արքա Տիգրան Մեծին խնդրանքով ընդունել Սիրիան այոց կայսրության կազմի մեջ։ Երեք ծանր թեթև արեցին, որոշեցին, որ իրենց թագաժառանգները խորտակվում են ընտանեկան կռիվների մեջ, փնտրում էին իրենց օտար տերեր Եգիպտոսի Պտոլեումեուսին և Պոնտոսի Միրիդատ արքայի միջև, վեճեր էին առաջանում տարբեր սիրիական կուսակցությունների միջև, և վերջում ընտրեցին Տիգրանին, և Սիրիան դարձավ որոշ ժամանակ այոց կայսրության մաս։ Դա աննախադեպ բան էր, երբ պատմության մեջ մարդկային, երբ որևէ մի անկախ պետություն կամավոր մտնում է մեկ այլ պետության կազմի մեջ, և դա բոլորովին նման չէր այն ճակերտավոր կամավոր միավորումներին, որոնք տեղի էին ունենում սովետական շրջանում Հայաստանի, Վրաստանի, Բալտիկ երկրների հետ։ Դա իսկապես մի շատ հետաքրքիր որոշում է, բայց այսօր մենք այդ մասին չէ, որ խոսում ենք, ես ուղղակի հիշեցնում եմ դա, որպեսզի մենք գիտակցենք, թե ինչ մոտ ենք մենք իրականում, անգամ աշխարհագրորեն մենք ավելի շատ մոտ ենք Դամասկոսին, Բաղդադին, քան Մոսկվային, որի հետ վերջի դարում հայերի մեծամաս, ու համենայնդեպս զգալի մասը կապում է իրենց ճակատագիրը, չգիտես ինչու։ Սիրիան շատ դառը դաս է մեզ համար, և դասերը պետք է սովորել, որպեսզի չմնանք երկրորդ անգամ նույն դասարանում, կամ ինչպես մեր դեպքում է, երկրորդ դար, ոչ թե երկրորդ տարի, այլ երկրորդ դարի մեջ չմնանք նույն խնդիրների առաջ, որոնք մենք չենք կարող անգամ ձևակերպել, էլ ուր մնաց լուծենք։ Սիրիան լավ օրինակ է, և եկեք փորձենք հասկանալ ինչ է այնտեղ կատարվում, և ինչումն է կայանում Սիրիայի դասը մեզ համար, Հայաստանի Հանրապետության համար։ Եվ այսպես, այսօրվա Սիրիան դա բոլորովին պատմական Սիրիա չէ, դա Օսմանյան կայսրության մի հատված է, որը ֆրանսիացիների և բրիտանացիների արտգործնախարարների Սայսի և Պիկոյի համաձայնությամբ և մի կողմից Սևրի պայմանագրի որոշակի կետերի, որոնք հասցվեցին իրականացմանը, այդ բարդ իրադարձությունները տեղ էին ունենում առաջին համաշխարհային պատերազմից հետո, երբ որ Օսմանյան կայսրությունը փլուզվում էր, և արդյունքում արաբական երկրները կազմեցին մի ամբողջ պետականությունների խումբ, այդ թվում նաև Սիրիան, և մեզ համար դարը հնչող, դարը զոր, Ռասալայն, Հալեպ, Կոբանի, որ իրականում կոմպանի էր, որովհետև այնտեղով էր անցնում երկաթուղային կոմպանիայի կառուցվող երկաթգիծը, որը պետք է կապեր Բերլինը Բաղդադի հետ, Բաղդադյան, Իրաքյան
նավթը Եվրոպա տեղափոխելու համար, որը ուղիղ պատճառ դարձավ նրա համար, ինչը հետո վերածվեց հայոց ցեղասպանությանը, բայց դա նույնպես բարդ եւ մեկ այլ խոսակցություն եւ պատմություն է։ Մի խոսքով, այս ամենը կապված է մեզ համար պատմականորեն եւ հոգեբանորեն Սիրիայի հետ։ Սիրիայում ապրում էր եւ դեռևս ապրում է հայկական համայնք, իհարկե ոչ այնքան մեծ թվականությամբ։ Սիրիան ուներ հայերի համար մեկ այլ կարևոր նշանակություն. Սիրիան չէր ճանաչել 30-ականների կեսերին Ֆրանսիայի ու Թուրքիայի միջև պայմանագրով մեր հայոց Կիլիկիայի զիջումը Թուրքիային։ Սիրիացիները պնդում են, որ Կիլիկիան պետք է պատկաներ Սիրիային, եւ այնտեղ չկար եւ չկա հիմա սահման Սիրիայի եւ Թուրքիայի միջեւ։ Սահմանի փոխարեն այնտեղ մի քանի հայկական գյուղեր են, որոնք իրենցով հանդիսանում են, համենայնդեպս մինչև վերջերս հանդիսանում են թուրք-սիրիական սահման։ Այդպիսի բարդ կծիկի մեջ սկսվեց արաբական գարում, ինչպես ժամանակին անվանում էին 2010-11 թվականից սկսված շարժումները, որոնք բերեցին միջին արևելքի քարտեզի վերափոխմանը, եւ որոնք, որը այդ գործընթացը շարունակվում է, եւ հենց հիմա այն ընթանում է Սիրիայում։ Սիրիան այլևս գոյություն չունի որպես միացյալ պետություն, եւ Սիրիայի հյուսիս արևելյան մասը վերահսկում են քրդերը, իսկ Սիրիայի հյուսիսային մասում հիմա ընթանում են դաժան մարտեր, թեև 120 ժամով ընդհատված, դրա մասին էլ կխոսենք։ Ինչն է կարևոր մեզ համար այստեղ։ Պատերազմի սկզբից հետո Սիրիայում հայտնվեցին գերտերությունները, Միացյալ Նահանգները, որոշակի ֆրանսիական կոնտինգենտ, համենայնդեպս ՆԱՏՕ-ի զորքերը, որոնք փորձում էին լուծել մեկ գերխնդիր, դա ջիհադական պետության, Դաեշի, կամ ինչպես ամերիկացիներն են եւ եվրոպացիները անվանում այն, ISIS-ի, այսինքն Իրաքի եւ Լևանտի, այսինքն արաբական արևելքի իսլամական պետությունը, որը փաստորեն ջախջախվեց Միացյալ Նահանգների պատմության մեջ ամենահաջող պատերազմներից մեկի արդյունքում։ Միացյալ Նահանգները այս տարիների ընթացքում, վերջին 3-4 տարիների ընթացքում, կորցրեցին ընդամենը 17 զինվոր ամերիկացի, եւ փաստորեն նրանք կատարեցին չինական հին փիլիսոփա Սունցզի այն պատգամը, որ իրական հաղթանակը տրվում է, եթե հաղթում ես մինչև պատերազմ սկսելը։ Եվ նրանք շատ ճիշտ գործեցին, ընտրեցին իրենց համար լավագույն դաշնակցին, ոչ առաջի անգամ դրանք քրդերն էին, եւ փաստորեն քրդերը եւ եզդիները միասին աշխարհի ամենամեծ բաժանված ազգ համարվող առանցպետականության, այդ ազգը, որը ձգտում է այդ պետականությունը ստանալ եւ որը արդեն ունի դրա քաղաքական միավորը Իրաքի հյուսիսում, հիմա փաստորեն ստացավ իր վերահսկողության տակ բավական լուրջ տարածք սիրիական հյուսիսում, եւ ընդհուպ մոտեցավ թուրքական սահմանին, եւ դա մահացու վտանգ է եւ սպառնալիք Թուրքիայի համար։ Ահա ինչու Թուրքիան չուներ փաստորեն այլ ելք, կան այն շատ վատ որոշումը, որը ստիպված էր ընդունել Էրդողանը, փորձելով տեղափոխել իր համար այդ վտանգ եւ այդ պատերազմը, որը տասնամյակներով ընթանում է Թուրքիայի սահմաններում, ես նկատի ունեմ այնտեղ բնակվող 16-ից 20 միլիոն տարբեր հաշվարկներով
քրդերի պարտիզանական պայքարը, քաղաքացիական պատերազմը Թուրքիայի մեջ, որը հիմա փաստորեն միավորվելով Սիրիայում և Իրաքում ստեղծված, արդեն ստեղծվող, ստեղծվելիք քրդական անկախպետությանը անխուսափելիորեն սպառնում է Թուրքիայի տրոհմամբ և Թուրքիայի հարավարևելյան մասի տարածքում ապստամբությամբ քրդական, որի արդյունքում անխուսափելիորեն այդ տարածքը միանալու է ընդհանուր քրդական պետությանը։ Իմիջալոց դա կլինի Սևրի պայմանագրի և Սայս-Պիկոյի առաջին համաշխարհային պատերազմի արդյունքներում փաստորեն քրդերի համար նախատեսված պետականության այդ գաղափարի նախագծի իրականացումը, այսինքն մենք ընդհուպ մոտենում ենք արդեն մեզ համար ճակատագրական իրադարձություններին, որովհետև քրդերը և հայերը չստացան, ի տարբերություն արաբների և թրքերի և հույների, չստացան այն, ինչ պետք է որ ստանային, և մեր դեպքում մենք բաժանվեցինք, մեր երկիրը բաժանվեց առնվազն 3 մասի, մեծը մնաց Թուրքիայում, միջին մասը անցավ Ռուսաստանի վերահսկողության տակ, կոչվելով Սովետական Հայաստան, և երկու նահանգները, Հայաստանի, Նախճևանը և Արցախը, բոլշևիկների կողմից փոխանցվեցին Ադրբեջանին, այսինքն բոլշևիկները փոխանցեցին Արևմտյան Հայաստանը Թուրքիային, և մեկ ամիս անց նոյեմբերի 29-ին կլրանա 99-ամյակը այդ ողբերգական իրադարձություններին, երբ փաստորեն 20 թվականի նոյեմբերի 22-ին կատարելով ազգերի լիգայի որոշումը և կատարելով իր վրա դրած միջազգային մանդատը, Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ուդրո Ուիլսոնը ստորագրեց անկախ Հայաստանի Հանրապետության տարածքի միջազգային սահմանները, որոնք մոտավորապես 160-170 հազար քառակուսի կիլոմետրը են կազմում և սկսվում են Տրաբզոնից մինչև Արաքսի հովիտը, ընդհուպ Նախճևանը, Արցախը փաստորեն անխուսափելիորեն մտնելու էր նույնպես այդ տարածքի մեջ, դա էր մեր միջազգային ճանաչված սահմանները, դրանք էին, և այդ որոշումից ուղիղ մեկ շաբաթ անց, փաստորեն հենց այդ որոշման արդյունքով, դրա արձագանքը որպես, Ռուսաստանի, Սովետական Ռուսաստանի կարմիր բանակը և կեմալական Թուրքիայի ապստամբ կեմալական բանակը երկու կողմից զավթեցին Հայաստանը, և այսպես փաստորեն ընդհատվեց Սևրի պայմանագրի այդ կետի իրականացումը, այդպես ոչնչացվեց հայկական պետականությունը, որը լիարժեքորեն վերականգնված չէ առայսօր, որովհետև 20 թվից ի վեր Հայաստանի տարածքում գտնվում է Զավթիչ ռուսական զորքը, որն այսօր 102-րդ բազագեղեցիկ անունով կոծկվում է, բայց որը պահպանում է վերահսկողությունը մեր արտաքին սահմանների վրա, մեր միջազգային օդանավային հաղորդումների հաղորդակցության վրա, որը վերահսկում է Հայաստանի տնտեսության մեծ մասը և թելադրում է մեզ մեր ներքին և արտաքին քաղաքականությունը, շարունակելով հեղաշրջման փորձեր, ինչպես մենք տեսնում ենք գրեթե ամեն 2-3 ամիսը մեկ, և շուտով կտեսնենք հերթական փորձը։ Վերադառնանք Սիրիա, ինչպես գործեց Ռուսաստանը։ Ռուսաստանը կատարեց փաստորեն երևի այն միակ միջազգային պայմանագիրը, որը նա չի խախտել վերջի 100 տարիների ընթացքում։ Այդ պայմանագիրը Սովետական Ռուսաստանը կնքել է Թուրքիայի հետ 21 թվականի մարտի 16-ին, Մոսկովյան պայմանագիրն է, որը ապուրինի է, անօրինական է, որը չի դիմանում միջազգային իրավունքի տեսակետից ոչ մի քննադատությանը, դա փաստորեն հանցավոր պայմանագիր է, և Հայաստանը ոչ միայն կարող է, այլ պարտավոր է օր առաջ
փողոքարկել այն միջազգային ատյաներում, ինչպես ժամանակին մեկ այլ պայմանագրի հետ, Մոլոտով-Ռիբենտրոպ պայմանագրի հետ վարվեցին Բալթյան երկրները, ինչպես հայտնի է, նրանք հասան իրենց իղձերին և Եվրոխորհրդարան, Եվրոպական դատարանը, հետո նաև միավորված ազգերի կազմակերպությունները, Ամերիկայի Միացյալ Նահանգների Սենատը, բոլորը ճանաչեցին Մոլոտով-Ռիբենտրոպ պայմանագրի ապօրինի հանցավոր բնույթը, իմիջալոց նրանք այդ ամենը ստիպեց Սովետական Միությանը, նույնպես 91 թվականի գոյության վերջի ամիսների ընթացքում, ամռան ամիսներին ճանաչել այդ պայմանագիրը անվալեր և այսպիսով վերականգնել Լիտվայի, Լատվիայի և Էստոնիայի պատմական անկախությունը, դա հենց այն ճանապարհն էր, որով պետք է որ գնար Հայաստանի Հանրապետությունը, ոչ թե հռչակելով իրեն ինչ-որ երրորդ հանրապետություն, կարծես թե մենք ունեինք երկրորդը, ոչ, մենք ունեինք և ունենք մեկ հանրապետություն, դա առաջի հանրապետությունը, որը զավթված էր և առ այսօր մասամբ զավթված է, մեծ մասով զավթված է, և մենք պետք է հասնենք, դա ուշ չէ, մեր առաջի հանրապետության, մեր ոչնչացված պետականության վերականգնմանը, և դա լուծում կլինի բազմաթիվ հարցերի, այդ թվում նաև Արցախի և Նախճևանի հարցերի, բայց դա էլ է մեկ այլ թեմա, որին մենք հետո կվերադառնանք, իսկ նորից վերադառնանք Սիրիա, տեսնում ենք Սիրիայից որքան ու որքան շատ ճանապարհներ են բերում մեզ դեպի անցյալ, դեպի այսօր և դեպի ապագա, ուրեմն Ռուսաստանը կատարեց փաստորեն և շարունակում է կատարել իր դաշնակցական, դաշնակցային կներեք պարտականությունները Թուրքիայի նկատմամբ և փաստորեն մտնելով Սիրիայի Արաբական Հանրապետության տարածքային ամբողջականությունը պաշտպանելու կեղծ իհարկե կարգախոսի տակ, այդ պատրվակով Ռուսաստանը փաստորեն դավաճանեց Ասադին և թույլ տվեց Թուրքիային, ինչպես հաստատեց Թուրքիայի նախագահ Էրդողանը, անցնել գրոհի և հիմա Թուրքիայի բանակը գտնվում է, ճիշտ է, արկախված մի քանի օրով, մի քանի ժամով իրավիճակում, բայց Ռուսաստանի համաձայնությամբ Թուրքիան փորձում է զավթել Սիրիայի հյուսիսը, որպեսզի արաբական փախստականներին տեղափոխել այնտեղ և այսպես ստեղծել կենդանի պատ քրդերի առջև։ Ճանապարհին այդ ընթացքում Ռուսաստանը հասցրեց դավաճանել նաև քրդերին, որոնց հետ տասնամյակներով շատ ջերմ, բնականաբար կեղծ հարաբերություններ էր պահպանում և դա արդեն կեղծ չէ, իրականում մատակարարում էր քրդերին զենքով, զինամթերքով, գաղափարական և այլ կազմակերպչական աջակցությամբ, պատրաստում էր նրանց զինյալներին, այդ ամենը հայտնի է Բեկա դաշտում, հենց Լիբանանի տարածքում, Սիրիայից ոչ հեռու և Սիրիայի օգնությամբ նաև քրդերը պաղեստինցիների հետ մեկտեղ ստանում էին ռուսական, սովետական Ռուսաստանի օգնությունը, աջակցությունը, այդ ամենը հիմա դեն է շպրտված և ռուսները կրկին անցնում են անցան թրքերի կողմը, դավաճանելով և քրդերին և արաբներին։ Այսա կարևորագույն դասերից մեկն է մեզ համար, այդպես ռուսները միշտ վարվել են, վարվում են և կվարվեն և հայերի հետ, թող ոչ ոքի մոտ ոչ մի պատրակ այլևս չմնա, թե ռուսական ռազմաբազան իբրև թե պաշտպանելու է մեզ Թուրքիայից, դա երբեք չի լինելու, ընդհակառակ ռուսական բազան միշտ աջակցել է Թուրքիային, ինչպես ռուսները հիմա հենց այս տարիների ընթացքում աջակցում են Ադրբեջանին, զինելով նրան իր ֆորմալ դաշնակից Հայաստանի դեմ, դա շարունակվելու է, այդպես որ կարևորագույն դասերից մեկն մեզ համար պետք է լինի դա։ Ինչպես վարվեցին այդ ընթացքում ամերիկացիները արևմուտքն ընդհանրապես։ Հիմա շատ է խոսվում այն մասին, որ ամերիկացիները դավաճանեցին քրդերին,
Սա մի փոքր բարդ խնդիր է եւ եկեք քննարկենք դա։ Բանն այն է, որ Թուրքիան առ այսօր շարունակում է մնալ պաշտոնապես Միացյալ Նահանգների եւ ՆԱՏՕ-ի դաշնակից, ունենալով ՆԱՏՕ-ի կազմում երկրորդ քանակությամբ երկրորդ բանակը եւ լինելով ՆԱՏՕ-ի հիմնադիր անդամներից մեկը 60 տարուց ավել, Թուրքիան Հյուսիսատլանտյան պաշտպանական դաշինքի մաս է կազմում, լինելով դաշնակցելով Միացյալ Նահանգներին, սկսած դեռ կորեական պատերազմից միշտ, գրեթե միշտ, մինչև վերջերս։ Վերջերս դա փոխվեց, և ամերիկացիները, ինչպես նաև եվրոպական դաշնակիցները համոզվում են և հասկացնել են տալիս, որ Թուրքիան այլևս չի կարող համարվել դաշնակից, համենայն դեպս առաջվա պես։ Թուրքիան կորցրել է Սովետական Միության դեմ պատնեշ լինելու իր պատմական դերը, Ռուսաստանին ընդհանրապես հավասարակշռելու այն դերը, որ ստանձնել էր դեռ 19-րդ դարում, դեռ Ղրիմի առաջին պատերազմից հետո, 1850-ական, 55-56 թվականների, և կորցնելով իր նշանակություն արևմուտքի համար, Թուրքիան տարբեր ելևէջներով հուսանավելով քեմալիզմի և պանիսլամիզմի և պանթուրքիզմի միջև փորձում է գտնել, վերգտնել իր տեղը, իր ազգային պատմական ինքնությունը, դա չի ստացվում, ինչպես չէր ստացվում և առաջ, բացի դա Թուրքիան հիմա զոհ է դառնում սեփական պատմության, փաստորեն փորձելով ուծացնել փոքրամասնություններին, հիմա ինքը աճեցրեց հանձինս քրդերի, իր համար ամենամեծ վտանգը։ Քրդերը անխուսափելիորեն անկախանալու են Թուրքիայից, որքան էլ այն դրան դիմադրի, և մենք վկա ենք այդ գործընթացի։ Այդպես որ ամերիկացիները, գիտակցելով այս ամենը, խաղաքարտը կամ խաղադրույքը ավելի ճիշտ դրեցին այս անգամ, ինչպես և Իրաքում, քրդերի վրա։ Շատերը ասում են, որ ամերիկացիները քցել են, դավաճանել են քրդերին Իրաքում, այդպես է դա թե ոչ։ Պատմական տեսակետից ոչ, որովհետև Իրաքում քրդերը ստացան պաստորեն պետություն, Իրաքյան Քրդստանը պետություն է, քաղաքական միավոր, որն ունի իր տնտեսությունը, իր բանակը, իր ոստիկանությունը, իր սեփական տարադրամը։ Հիմա մենք տեսնում ենք, որ նույնը կատարվում է և Սիրիայում, ինչ էլ ասեն Միացյալ Նահանգների քննադատները այստեղ թե այնտեղ, Սիրիայի քրդերը կռվում են և ստանում են հատուցում։ Այդ հատուցումը պետականությունն է, դա բարձրագույն հատուցումն է։ Իմիջիալոց ևս շեղվենք մի պահ, 18-19 թվականին Հայաստանը ստացավ Մեծ Բրիտանիայի, Ֆրանսիայի և Ամերիկայի Միացյալ Նահանգների և հետո ամբողջ ազգերի լիգայի աջակցությունը, ոչ թե գեղեցիկ հայերի գեղեցիկ աչքերի համար, ոչ, աշխարհը տեսա, որ ընդամենը 3 տարի անց, սարսափելի ջարդից, ցեղասպանությունից, եղեռնից անց և դեռ դրա ընթացքում, հայերը ունակ էին ստեղծել պետականություն և բանակ, և Մեծ Բրիտանիան իզուր չէ 150,000 զենք զինամթեր, շինելներ, այսինքն մի ամբողջ բանակի, 3 անգամ ավելի շատ, քան այդ բանակին, 50,000-անոց բանակին պետք էր, ուղարկեց զենք զինամթերք 19 թվին, որը ռուսները հետո փոխանցեցին թուրքերին իմիջիալոց, Միացյալ Նահանգների զուր չէ ռազմական առաքելություն էին ուղարկել և գծում էին սահմանները, որովհետև Հայաստանը, հայ ազգը ստանում էր հատուցում, որովհետև պատերազմում էր, որովհետև դարձավ անտանտայի մաս, որովհետև ջախջախեց բրիտանացիներին պարտություն հասցրած թուրքական դիվիզիաները Հայաստանի արդեն սահմաններում, և դրանով իսկ բեկանեց Թուրքիայի երթը դեպի Թիֆլիս, դեպի Բաքու, դեպի Թավրիս,
մենք չենք անգամ գիտակցում հիմա, թե ինչ աշխարհակ քաղաքական նշանակություն ուներ Հայաստանի հաղթանակը Թուրքիայի նկատմամբ։ Դա անմիջապես հասկացան արևմուտքում եւ անմիջապես սկսեցին ստեղծել մեծ Հայաստանը, որը պետք էր աշխարհին որպես ժողովրդավարության, ազատության, քաղաքակրթության կամուրջ Եվրոպայից դեպի միջին արևելք։ Այդ նախագիծը չիրականացավ, եւ դա նշանակում է, որ այն շարունակում է իրականանալ, եւ քրդերին հիմա տրվող պետականությունը, տրվող ոչ թե բարի բուն իմաստով, նրանք կռվում են իրենց պետականության համար եւ դրա պատճառով ստանում են տարբերություն մեզ, որ հավատացին բոլշևիկ դավաճաններին եւ զինաթափեցին մեր բանակը, ասելով, որ թուրքերը նույնը չեն, նրանք բոլշևիկների դաշնակիցներ են, ռուսները մեր եղբայրներն են, թուրքերն էլ մեր դասակարգային։ Մի խոսքով, այդ դավաճանությունը, որը կատարվեց 20 թվականին եւ որին հավատացին շատ ու շատ հայերը, բացի մեծագույն հայի, Նժդեհի, որը չհավատաց, կռվեց եւ պահպանեց մեզ համար աշխարհակաղակական ամենակարևոր մեր շրջանը, Սյունիքը, որով մենք առ այսօր կապում ենք մեր դաշնակից Իրանի հետ, այս ամենը բերեց նրան, որ մենք հիմա նայում ենք, թե ինչպես են քրդերը վերականգնում 1920 թվականի հարյուրամյա փաստորեն վաղեմության նախագիծը, որը փաստորեն ողջ է, կենթանի է եւ իրագործվում է հիմա Քրդստանում, եւ անխուսափելիորեն անցնելու է մյուս փուլ, որտեղ Հայաստանը պետք է պատրաստ լինի կատարել իր առաքելությունը եւ ստանալ իր հասանելիքը փլուզվող, անխուսափելիորեն փլուզվող Թուրքիայի տարածքում, այսօրվա Թուրքիայի, որը համընկնելու է մեր պատմական տարածքների մի մասի հետ, եւ Ռուսաստանի նույնքան անխուսափելիորեն անկումը առաջիկայում, մոտ ապագայում թույլ է տալու ես ջարդել ռուս-թուրքական այդ դաշինքը, որը կաշկանդում է մեզ դարից ավել, սակայն դա կարող է իրականանալ միայն մի պայմանի դեպքում, եթե Հայաստանը հասցնի դառնալ ինքնուրույն, անկախ եւ ազատ պետություն։ Կրկնում եմ, հիմա թող ոչ ոքի մոտ պատրանք չլինի, մենք անկախ պետություն չենք, մենք շարունակում ենք մնալ Ռուսաստանի զավթված տարածք։ Վերադառնանք Ամերիկայի գործողություններին։ Ուրեմն Միացյալ Նահանգները իրականում չեն դավաճանել քրդերին, նրանք ուղղակի հնարավորություն են տալիս նրանց, քրդերին, ստանալ այնքան, ինչքան քրդերը կարող են վերցնել։ Դա շատ ճիշտ եւ խոհեմ քաղաքականություն է։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի հանդեպ Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքականությանը, բոլոր բարդություններով եւ ելևէջներով, բոլոր հայտնի եւ անհայտ պայմանավորվածություններով հանդերձ, Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը, որը դեռևս նախագահ է, ասաց մի հետաքրքիր նախադասություն. Ռուսները Սիրիայում խաղում են ավազի հետ, այնտեղ շատ ավազ կա, թող խաղան ավազի հետ։ Ես կարծում եմ, որ դա այն պատմական ճշմարտություններից մեկն է, որը մնալու է ժողովրդների հիշողության մեջ։ Դրան մենք դեռ կանդրադառնանք։ Շարունակելով Սիրիայի շուրջը կատարվող իրադարձություններին, հիշենք ևս մի կարևոր երկիր, մի կարևոր կողմ, դա Իրանն է։ Իրանը, ես կհանդգնեմ պնդել, որ միակ պետությունն է, որ վերջի տասնամյակի ընթացքում միջին արևելքում ստացել է ռազմավարական առավելություն եւ կարող է համարվել հաղթող։ Դրան դժվար է հավատալ, տեսնելով, որ Իրանը մեկուսացված է, ճռում է փաստորեն պատժամիջոցների տակ, բայց նայեք, Իրանի տասնամյակների ախոյան թշնամի Իրաքը տրոհված է, գոյություն չունի։ Իրանի մեկ այլ բարդ հարևան եւ
նույնպես հակառակորդ Ասադյան-Սիրիան գտնվում է նույն ճանապարհին, եթե ոչ նույն վիճակում, միջև Իրաքը, տրոհված է։ Թուրքիան Իրանի պատմական թշնամին գտնվում է բոլորիս ակնհայտ շատ բարդ իրավիճակում, որը գնալով միայն վատթարանալու է։ Իրանի մյուս կարևոր թշնամին, հակառակորդ Սաուդյան Արաբիան, վերջերս կրեց խայտառակ պարտություն կիսավայրենի Եմենյան ցեղերից, որոնք սկզբից ջախջախեցին Սաուդյան Արաբիայի բանակը, որի միջալուց վարձկան բանակ եւ մեր մեջ ասած կազմված է նույն եմենցիներից, մի կողմ թողնենք դա, բացի դա իրանյան զենք օգտագործելով եւ ըստ երևույթի ոչ միայն զենքը, հուսիտ այդ ապստամբները մի քանի օրով փաստորեն շարքից դուրս բերեցին Սաուդյան Արաբիայի նավթային արտադրության կեսը, Իրանը օգտագործելով Շիա դաշնակիցներին փաստորեն վերահսկում է բավական լուրջ տարածքներ Սիրիայում, հասնելով մինչև միջերկրական ծով, Եմենում իր դաշնակիցների միջոցով փաստորեն հասնելով կարմիր ծով, եւ Իրաքում, որտեղ Շիա արաբները նույնպես, ինչպես եւ Լիբանանում եւ Սիրիայում, հանդիսանում են Իրանի դաշնակիցները։ Այդպես որ Իրանը դուրս է գալիս այդ ճակատագրական պայքարից որպես հաղթող, որպես ուժեղացած պետություն, եւ փառք Աստծո Իրանը մնում է մեր ռազմավարական դաշնակիցը։ Ահա այսպիսին է փաստորեն մեր տարածաշրջանի իրավիճակը այս պահին, եւ ամփոփելով ասենք ամենակարևորը, Հայաստանը գտնվում է այդ փոթորիկի կենտրոնում, եւ մենք բացի լուրջ խոյացող մարտահրավերներից ունենք հսկայական հնարավորություններ։ Այդ հնարավորությունները կիրականանան միայն մեկ դեպքում, եթե Հայաստանը վերականգնի իր անկախությունը, եթե Հայաստանը ազատվի ստորացուցիչ ստրկացնող ռուսական լծից։ Այսքանով ամփոփենք այսօրվա մեր հանդիպումը, մինչև հաջորդ շաբաթ, տեսություն։